Այն որ ասում ես, զգուշկաց, մի ասա զգուշկաց, ես ոնց պիտի հասկանամ, ծաղարաջ գնան, ես քամակ, դա է զգուշը, զգուշ չկա, ես պիտի պերվին գնամ, Յուրա Պողոսյան, նրանք զինվորին չէին ասում առաջ գնա, նրանք ասում էին, արի իմ հետևից։ Այն ազգը, որն ազատություն չի տենչում, որը հաշտվել է իր ստորակաշ ու ստրուկ վիճակի հետ, ուրեմն որպես ազգ ու տեսակ սպառել է իրեն, ու այլև զգոյություն չունի, մնացյալ բոլոր ճիկերը զուր են, ավելորդ։ Իմ մեկնած ձեռքում արտարության զենքն է, ու եթե որևէ մեկը կսեղմի այն, ես միայն երջանիկ կլինեմ։ Պութենքն եմ հանուն Արցախի, Շիրիմիս շաղչը տակ ծաղիկներու լաց, տղերք, ջնջեք թշնամուն վայրի, որ հայոց հողում ես ննջեմ խաղա։ Ոչ մի տեղ առանց Սյունիքի ու Արցախի, առանց աշխարհագրական Հայաստանի այդ հզոր ողնաշարի, մեր ամբողջական հայրենիքը գոյություն ունենալ չի կարող։Միտե Ղարաբաղով չսկսվեց Հայաստանի ազատագրումը, Ղարաբաղով էլ պիտի կառուցենք մեր պետությունը, մեր ապագան այնտեղ է, Արցախ աշխարում։ 14 տարեկանից Սփյուռքի մեջ զենքը բարձրացրեցի գլխիս տակ, պայքարեցի ազգիս ոտնակողված արժանապատվությունը եղեռնի բոլոր հետևանքներից թոտապելու ու վերականգնելու համար, մեր ազգի արտար իրավունքները պաշտպանելու համար։ Ես պահանջում եմ իզնից գողացվածը, իմ ու բոլոր զոհված ընկերներիս հայրենիքը, պատիվն ու արժանապատվությունը։ Եթե կորցնենք Արցախը, ապա մենք կշրջենք հայոց պատմության վերջին էջը։ Հետևաբար գիտակցում ենք, որ եթե այստեղ չդիմադրենք, ապա պատերազմը շարունակվելու է այսօր Հայաստան ճանաչված հողամասի վրա։ Կարճ ասած, այլ ընտրանք չունենք։